Օրերս դատական նիստերից մեկի ընթացքում պարզվեց, որ դատական դեպարտամենտը չունի լիցենզավորված եզդիերեն թարգմանչի հաստիքը։ Սա խնդիր չի դատական դեպարտամենտի համար և ինչպես պետք է լուծվի այդ հարցը։ Ընդհանրապես ասեմ, թարգմանչական ծառայությունների հասանելիության, ընդհանրապես մայրենի լեզվից անվճար օգտվելու իրավունքի ապահովման տեսանկյունից մեր պետությունը կարծես թե վերջին տարիներին խնդիր ունի։ Մենք բազմիցս ենք բախվել դեպքերի, երբ որ դատական նիստերը շարունակաբար հետաձգվել են թարգմանիչների հետ պայմանագրեր լրանալու կապակցությամբ կամ պայմանագրերի բացակայության պատճառով կամ այլ պատճառով, որ թարգմանիչ չի ներկայացել դատական նիստին։ Անձի անվճար մարինի լեզվից օգտվելու իրավունքը դա կոնվենցիոնալ իրավունք է և այդ պարտականությունը անշուշտ կրում է միայն պետությունը անվճար ապահովելու այդ հասանելիությունը, հա, մայրենի լեզվից օգտվելու իրավունքի։ Եվ շատ սուր է խնդիրը իրականում և շատ հաճախ ունենում ենք մենք այդ խնդիրը։ Սա պետության պոզիտիվ պարտականությունն է և այս հարցը ևս պետք է լինի առաջնահերթությունների շրջանակում։ Այո, կրկին եղել են դեպքեր, երբ որ թարգմանչի անհրաժեշտություն է եղել, պարզվել է, որ այդ լեզվի թարգմանիչ մենք չունենք, բայց ինչ-որ մոտ լեզվի թարգմանիչ են ներգրավել, որը ամբողջապես չի ապահովել, հա, անձի իրավունքը մաքսիմալ հասկանալի կերպով հասկանալու, թե ինքը ինչում է մեղադրվում և այլն և այլն։ Սա խնդիր է, բավականին լուրջ խնդիր է, մենք եվրոպական դատանում կարող ենք իսկապես խնդիրներ ունենալ, հետագայում եվրոպական դատանը կարող է Հայաստանի Հանրապետության դեմ հենց այդ հիմքով վճիռներ կայացնել, այո, խախտումներ ճանաչել։ Իհարկե ամբողջ բեռը կրկին կենտրոնանալու է մեր պետական բյուջեի վրա, որը բացարձակապես ոչ մեկիս համար ցանկալի չէ։ Հետևապես այս իրավունքի իրացումը պետք է արդյունավետ կերպով ապահովի հենց պետությունը։